իրականացնել մեր իսկ կոալիցիոն հուշագրով նախատեսված բոլոր կետերը, այդ թվում այն կետը, որը ասում է, որ պետք է կատարելագործվի ընտրական օրենսգիրքը։ Այդ կատարելագործումը արդեն ենթադրում է, որ այն ինչ որ կա, մեզ չի բավարարում։ Եվ չի բավարարում ոչ միայն մեզ, այլ նաև հանրապետականին։ Հակառակ այդ կոալիցիոն հուշագիրը չէր համաձայնեցվի այդ կետի հետ կապված։ Ուրեմն մենք ինքներս ընդունում ենք, որ այդտեղ անելիք կա։ Հիմա, իրենք մի ծավալի անելիք են այդտեղ պատկերացնում, մենք այլ ծավալի անելիք ենք պատկերացնում։ Այստեղ բնական իրավիճակ է, որ մենք պետք է մեր բանակցություններով, խորհրդակցություններով հանգենք ընդհանուր հայտարարի։ Այդուամենայնիվ ցանկացած քայլ, որը կտանի դեպի կատարելագործում, մենք բնականաբար ընդունելու ենք։ Ես չեմ բացառում, որ այս խնդիրը դառնա կարևորագույն, ասենք, հարցը, որը տարաձայնություններ ձևավորող խնդիր է արդեն առաջացնում, բայց մենք մեր տեսակետից չենք պատրաստվում հրաժարվել, քանի տրամաբանական պատասխան այս համակարգը պահելու հետ կապված մենք չենք ստացել։ Կոալիցիայից դուրս կգա։ Կոալիցիայից դուրս գալու խնդիրը, եթե լիներ, մենք չենք էլ մտնի կոալիցիա, եթե այս տարաձայնությունը նկատի ունենայիք, որ վաղուց կար։ Այդ տարաձայնությունը վաղուց կար, մինչև կոալիցիա ձևավորվելու կար։ Նորություն քո չի։ Այսինքն այդ տարաձայնությունը չի եղել այն հիմնական անկյունաքարը, որի վրա կառուցվել է կոալիցիոն համագործակցությունը։ Վերջերս կոալիցիոն համագործակցությունը մի հարցի շուրջ չի։ Բազմաթիվ խնդիրներ են, որոնք մենք միասին պետք է լուծենք, եւ սրանից շահում եմ, նորից եմ գտնում առաջի հերթին մեր երկիրը։ Այս համագործակցությունը պետք է օգուտ տա մեր ժողովրդին, մեր երկրին, եւ սրան համար ենք գնացել մենք այս կոալիցիան։ Եվ այն հարցերը, որոնք մենք առանձնացրել ենք, կատարվածը եւ չկատարվածը, շատ հստակ ցույց է տալիս, թե ինչ ուղղությամբ այդ աշնակցությունը իր քաղաքականությունը կառուցելու։ Եվ այդ միայն ընտրական օրենսգրքի հետ կապված հարցեր չեն, տնտեսության վերանայման, սոցիալական քաղաքականության վերանայման հետ կապված հարցեր են։ Մենք մեր մտահոգությունը շատ հստակ ասել ենք, որ ժողովրդի մեջ չկի թողնելու այն տպավորությունը, որ համակարգը փոխվեց, բայց գործելավորը մնացած հիմնական ներիշխանական հարաբերությունները պահպանվեցին նույն ձևով, ինչը մինչև մի կար։ Դա չի կարող նույնը լինել, այսպես ասում են, նոր գինին հին տիկերի մեջ չեն գցնում։ Հասկանալի է։ Նույն դիրքորոշում ունի նաև Ծառուկյան խմբակցությունը, երեք նայրաս Զորավյանն ասեց, որ քննարկել է ձեզ հետ։ Հնարավոր է այս հարցում նաև իրենց հետ միավորում առաջ։ Այն մարտավարությունը, որ իրենք ուզում են շարունակել, դա մեր համար ընդունելի չի։ Այսինքն տանենք, քվեարկենք, թո չընդունեն։ Մենք այդ ձերի մոտեցում չենք համարում կարծովական։ Իմաստը դրա որն է։ Ենթադրենք, այդ երկու ամիսի հետաձգվել է, երկու ամսվա մեջ բերել հանձնաժողովը տա բացական եզրակացություն, ընթացքը ինչպիսին է, հետո գալու է ազգային ժողով, քվեարկի, մտնի օրակարգ, թե չմտնի, մերժի ու չմտնի օրակարգ, հետո դրա հաճույքը որն է։ Ձեր կարծիքով որն է Ծառուկյան դաշնքի նպատակը։ Ես չգիտեմ, իրենք իրենց նպատակ իրենք են որոշում, բայց այդ ձևը մեր համար ընդունելի չի։ Այսինքն մենք գնանք նրան, որ հաստատ գիտենք չի ընդունվելու, այդ ճանապարհը ինչու անցնենք, իմաստը որն է դրա։ Մենք կանենք մի բան, որը արժևորվի, կյանքի կոչվի, իրական քաղաքական ուժը հենց այն է, որ ռեալ պոլիտիկս ասածը դա է, որ դու կարողանաս քո ծրագրերը իրականացնել, ոչ միայն ինքնանպատակ հայտարարել այդ ծրագրերով հրապուրվել, այլ այդ ծրագրերը կյանքի կոչել։ Մենք շատ հարցերը, որ հրապարակենք բերել սկզբից, չի հասկացվել, ընդդիմացել են, այդ թվում բոլորը ոչ միայն իշխանության մեջ, այլ նաև ընդդիմության մեջ, բայց հետո տեսել են ուրիշ լուծումներ, ավելի լավ առաջարկող չկա, եկել են այն լուծումների դաշտ, որ առաջարկել է դաշնակցությունը։ Ես էլ դրա նման խնդիր եմ։ Դեմագոգիա են իրենք սպառված։ Հապյան կոնսենսուսի հույս ունենալը միշտ էլ պետք է պահպանենք, բայց մենք ու գիտենք, որ այս հարցը գլխավոր տարաձայնություններ առաջացնող հարցն է եղել։ Եվ մեր համար ընտրական օրենսգիրք փոխելը չի նշանակում մենակ մի հարցով հրապարակ գալ։ Մենք պետք է փաթեթը ձևավորենք, որովհետև կա առաջացել խնդիր, նոր ընտրություններ են տեղի ունեցել, այդ ընտրությունների հետևանքները քննարկվել են, գնահատվել են նաև ոչ միայն մեր կողմից, այլ միջազգային կառույցների կողմից, եւ կան առաջարկություններ այդ կառույցներից բխած, որ Եվրոպայի խորհրդի անդամ ենք, մոնիտորինգի հանձնաժողով կա, հեսա զեկույցը կլինի, կտեսնեք, որ այնտեղ խնդիրներ են դրվում, նույն այս համակարգի հետ կապված։ Այդ շտապողականությունը մենք չենք հասկանում, ավելի լավ է դանդաղ գնանք, բայց տեղ հասնենք, այլ ոչ թե շտապենք, ինչ որ մի կրակոց անելու համար, հրավառություն տալու համար, որի արդյունքը զրո է։